Francesco ieri că v-a avut semnă. Anacan. Varım anacan, ne olsun? Ay tığa, muguç, inki esek e. Yes kez mikan yor araşçasız, hiç gaz, verat simken git. Ne olsun inki esek e? Manacan edin kez xosun, ne olsun inki esek e? Ekele mor xosan kaskanın girer. Muguç Mukuçyan, 28 tarekan. Համակարգչային մասնագետ է, ամուսնացած չէ. Ես քո հետ խոսալու բան չունեմ, հեռու գնա, մոռացի ինձ, չես հասկանում? Մանե Մաթևոսյան, 25 տարեկան, Մուկուչի նախկին ընկերուհին է, պարուհի է, ամուսնացած չէ. Ախր մեծ պատճառ պիտի լինի դրան, Մանե, ոնց հնարավոր է տենց, գոնե պատճառն ասա պատճառն իմանա. Ես քեզ չեմ սիրում, այդ քեզ քիչ պատճառա, հայլի, հա ես քեզ չեմ սիրում. Լսի երկոր առաջ սիրում էր, հիմա չես սիրում, ոնց կարա տենց բա։ Իրոպ է կարող ուրիշ մարդ կա քո կյանքում։ Հա, հենց տենց էլ իմացի, այլի ուրիշը կա, ես իրան երկոր առաջ եմ հանդիպել, շատ լավնա, ես իրան գրի նման սիրում եմ, ազգացի, մենք պիտի ամուսնանանք, այդ ես կես չեմ սիրում, ինչ ես ուզում, վայ։ Ես էլ մտածում էի, գնամ, խոսենք, հասկանանք իրար, հաստորեն անիմաստ։ Լավ, Մանե աղջիկ, լավ, դու այդ արածիդ համը շատ ես փոշմանելու, դու կտենաս գլխիդ ինչ օին եմ բերելու, խայտառակ եմ անելու քեզ։ Դու։ Հա, ես։ Դու ինչ կարաս, որ ինչ էլ անես։ Դե օրինակ կիմանամ ու մետես հանդիպում, կգնամ կասեմ, որ քննել ենք իրար հետ։ Ատենց, հա։ Ատենց, երկե տենց։ Լավ։ Ես էլ կասեմ, որ դու ոչ մի բան էլ չես եղել անկողնում, զրո ես եղել, զերո, զերո։ Ես, դու իմ մասին ես նենց բան ասում։ Հա, Մուկուչ։ Բա առաջ ինչ էիր ուրիշ բան ասում, է։ Դե ինձ ու քեզ հույս էի տալիս, բայց դու բացի համակարգիչներից ուրիշ բանի մասին չես կարող մտածել, ուր մնաց քնես։ Լավ, շատ ես խոսում արդեն, որ եթե ուզում ես իմանաս, այդ դու ես, որ ոչ մի բանի պետ չես։ Հա, հա, ուղակի ձերս տակ ուրիշ աղջիկ չկար, նենց քեզնով բավարարվում էի։ Ինչ ես խոսում, գնա հաստեղից մի հատ, գնա դուրս արա, դուրս, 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 կտենաս ինչ արա։ Գնա, հա գնա, գնա, դուրը բացի գնա։ Մանե աղջիկ, ես քեզ… Հիմա, գնա։ Կտենաս ինչ արա։ Ոյ, ապուշը գիժան ռիվ։ Ջեմի, դու գիտես ինքը ոնց է հագնվում, դու գիտես ինքը ինչ մի վերջ։ Ջեմուլիկ, ես կա… Ջեմուլիկ, հա, ինչ ես մտածում։ Ջեմա Ղուկասյան, 23 տարեկան, Մանեի մտերիմ ընկերուհին է, ուսանողուհի է, ամուսնացած չէ։ Դու ինչ էիր լսում։ Լսում եմ։ Պտասը տեսնեմ միշտ կարծիք ունես։ Մանե… Ջանա… Չգիտեմ ոնց ասեմ, որ դու ինձ ճիշտ հասկանաս։ Ասա տեսնեմ ինչ ա եղել։ Մանե, դու իսկականից էլ չես սիրում Մուկուչին։ Որ վերցնենք իսկականից չէ։ Ջեմուլիկ, դուրը տեկել, հա։ Բայ Ջեմուլիկ… Մանե… Ջարան… Ես միշտ շատ էի համակրում Մուկուչին, ինք իմ երազանքների ասպետն ա։ Բայց որ դուք իրար այդ ընկերություն էիք անում, դե ես տենց կացմունքներս իմ մեջ խեղտում էի,
Այդ որ հիմա դուք բաժանվել եք, ես ու մոկու չկարանք, չէ՞ իրար հետ լինենք։ Հա։ Դասի, բայց դու ի՞նչ ընկերուհի ես։ Ինչի։ Բայց դու արյունակից ընկերուհի կոչվելու իրավունք ունես։ Այսքան ժամանակ դու ինձ չէիր ասում, հա։ Քո կարծիքով ես այն աղջիկն ես, որ կարող վիրավորվեմ, հա։ Ասեմ ավելի, Ջեմուլի։ Ես կարծում եմ, որ հիմա ճիշտ ժամանակն է մուկուչի հետ շփվելու։ Սիրտը խորտակված է, լավ չի, հնկճված է, մեկը պիտի լինի, որ փարատի իրան։ Բայց մուկուչի ինձ չի նկատում։ Բալիկ ջան, Ջեմուլիկ ջան, այսօր չի նկատում, հա կնկատի։ Բա տենց հա։ Քեզ տենց ասեմ։ Ես ամեն ինչ կնախաձեռնեմ, կմտածեմ, բայց դու տենց հեշտ ու հանգիստ մի ապրի էլի, դու էլ մտածի ինչ կարելի անել, որ դու մկրտիչը միանաք մուկուչիկը։ Ո՞ր Ջեմուլիկ, Ջեմուլիկ։ Ո՞նց նեղանում։ Չէ, շատ եմ լեղան, ճիշտ եմ այսու։ Դրա պատմ տեսնեմ, ո՞նց եք պատքի հետնում ձեր երջանի կյանքը։ Դե, Հանուն ջան, կարաս գաս մեր տանը մնաս։ Ես այսօր մենով գնացնեմ գյուղ, տուն չեն լինելու, նույնիսկ կարաս գիշեր ես մեր տանը։ Դե ուրեմն, արագացրու, հա։ Սպասում եմ։ Դե ավ։ Դե շուշտարը, չուշանաս։ Լավ։ Մանե։ Աջան։ Ոնդուղ չեմ կարում փակեմ, պետք է ճիտողված մնամ։ Մանե, համակարգիչս փչացել է, ես էլ մի աշխարհ գործ ունեմ, ի՞նչ եմ անելու։ Վայ, տնաշես, սիրտս կանգնես, փչացել է, վայ, սարքելու կտանք։ Յո։ Ռեմ ուի։ Համակարգիչը փչացել է, հա։ Հա։ Ջեմուլ։ Հա, վայ խոսա։ Մտքումս պայծառը փայլատակում անցավ։ Եվ ցանկում ես մուկուչին։ Դե ինքը համակարգիչների այտա։ Նայսա։ Ցարքում ա։ Ինքը ու շփվում եք։ Դե հեռախոսը դուր համար ավակեմ զանգի։ Ինչի՞։ Չեմ կարա հիմա իր հետ խոսամ։ Ես իրա ձենը որ լսում եմ, չէ իր անունը որ լսում եմ, ձենից դողում է, ես չեմ կարա հիմա իր հետ առանց փորձի խոսամ։ Հա դու քո համար փորձ կանես երկու տող տենց արագարակ, հա դողելով խոսա, բայ հեռախոսը դու։ Այդ քո փորձը արա։ Ես գնամ սուրճ դնեմ, գա։ Նորս ես պատրաստված հանգիստ խոսես։ Հա։ Վերջն այս աղջիկը մտածում է։ Մանե, ջանա, սեղանին դնեիր։ Ալո։ Մուկուչ։ Բարև ձեզ։ Ջեմանա։ Չես ինձ լավ չի։ Ալո, Մուկուչ, բարև ձեզ։ Ջեմանա։ Մանե ընկերուհին։ Գիտեք, իմ համակարգիչը փչացել է։ Եթե ձեզ հարմար է, կարող եք գալ, իմ համակարգիչը նորոգել։ Վերջացրեցիր։ Չի ստացվում։ Լսի, ասես խմելու բան տամ, ասում են այդ ժամանակ օգնում եմ, 50-50 ասես։ Տատիկը չի թողում խմել։
Ահես բերքո։ Դուր սիրուն, հրջացի, հանգիստ։ Պատկերացրու իմ ենտես խոսում։ Ինչ նման։ Դու չէ զանգը գնա, զանգը գնա։